Հենց այդ առավոտվա հարթակումից սկսած մինչև այսօր ամեն օր օրվա մեջ ամենաքիչը 2-3 անգամ հիթրակոծում ենք երկրի հարավը հիմնականում ու կենտրոնական մասը։ Հոկտեմբերի 7-ին Պաղեստինը սկսեց լայնամասշտաբ հարձակում Իսրայելի ուղղությամբ։ Գործողություններն ուղեկցվում էին Համաս խմբավորման հանցագործություններով եւ խոշտանգումներով։ Արմլյուրը զրուցել է Իսրայելում բնակվող Մաքսիմ Սարգսյանի հետ, ով մեծ զրույցում պատմեց Իսրայելում տեղի ունեցող անմարդկային արարքների, դաժանությունների, նաեւ Իսրայելում ապրող հայերի մասին եւ թե ինչպես է սկսվել բուն գործողությունները։ Հենց այդ ուրբաթորը մենք ընկերներով հավաքվեցինք Թել Ավիվում, ոնց որ, հա, շաբաթվա վերջ, մինչև ուշ գիշեր դրսում են եղել, այդպես, դու, բոլորը դրսում էին այսպես մարդիկ։ Գիշերը եկանք տուն, քնեցինք, ու առավոտյան ժամը 6-ից էր, այդ տագնապի ձայնից արթնացա, ես անձամբ, իրականում սկզբում որ արթնացա չէի հասկանում ինչ կատարվում, այսինքն էս իրականա թե երազ, որովհետև ոնց որ նախապատրաստված չէինք, չկար դրա մասին որևէ խոսակցություն, որ սահմանին լարվածություն է։ Այսպես ու չհասկացանք, մտածինք լավ, դե երևի էլի հերթական ինչ որ հրթիռներ, նա եկան վերջ։ Հետո մտանք ներս, փորձեցի լրատվականներից հասկանալ, դե որևէ բան չկար, մոտ 30 րոպե որևէ ինֆորմացիա չկար, մենակ գրվեց որ հրթիռակոծություն է եղել։ Ու հետո սկսեց արդեն այդ առաջի օրը ամեն 5-10 րոպեն մեկ հրթիռակոծություններ ու արդեն լրատվականները սկսեցին այսինքն գրել, որ ինչ ա կատարվել, որ ներխուժում ա եղել այդ տերրորիստական խմբավորումների, հետո արդեն սկսեց ողջ սարսափը, հա, այսինքն այդ ինֆորմացիոն հոսքը։ Ըստ Մաքսիմ Սարգսյանի, գործողությունները, որոնք ընդնանում են Իսրայելում խոշոր քաղաքների համար, այդքան էլ ծանր չեն, սակայն երկրի ծայրամասում գտնվող ավաններում ավերածություններ եւ սպանություններ են գործել պաղեստինցի զինյալները, սպանել են անգամ կենդանիներին։ Մաքսիմը պատմում է, որ մարդիկ շատ լարված չեն, խանութները բնականոն աշխատում են կենտրոնում, թաք են միայն այն խանութներն ու սննդի կետերը, որոնց աշխատակիցներին կամ ղեկավարներին զորակոչել են բանակ։ Իսրայելում բնակվող Մաքսիմը պատմում է, որ հոգեպես այս դժվար փուլում ամենաուրախ պատմությունը թերևս պատահել է հենց հակամարտության ամենաթեժ կետում։ Մի հատ շատ հետաքրքիր պատմություն կա, այսինքն ոչ թե պատմություն, ոչ թե ինքը պատմությունն է, այլ այդ կինը կա, որ դու ինչ որտեղ նաև իր բախտն է կարծում եմ բերել, իրանց տուն մտել են այդ տերորիստներից, ովքեր որ մտել են Իսրայել, մտել են իրանց տուն, ու ոնց որ միանգամից չեն սպանել, գերի են վերցրել այդ իր ընտանիքին, բայց այդպես շատ վատ էլի, շատ նեգատիվ զենքերով եւ այլն եւ այլն, ու ինքը իրան չի կորցրել, ասում է այդպես հարցազրույցում պատմում, ասում է այդպես սկզբից ասում է պանիկայի մեջ ընկա, զենքեր, երեխեքս եւ այլն եւ այլն, բայց ասում է հասկացա, որ մի բան պետք է անեմ, որ այս թեման ծրեմ, ասում է, ու ասում է սկսեցի հարցեր տալ, շատ հանգիստ էլի, ասում է հարցեցի երեխեք ունես, ասել է այդ տերորիստներից մեկը, բահա քեզ ինչ բան, այդպես ագրեսիվ սկսել է պատասխանել, բայց լե չես մտածում, որ երեխեքը բան անտեր կմնան էլի, քեզ կսենց տենց սպանելու են, եթե դու ինձ սպանես, ինձ սպանես, ինձ սպանելու են, բան, բայց իմ երեխեքը ինձ աջակցում են, իրանք ինձ կհասկանան, բան, սենց ասում է, ու շատ ագրեսիվ է, ասում է մտածում եմ ոնց անեմ, որ ագրեսիան թողի էլի, մի քիչ բան անի, ասում է, ասեցի առավոտ շուտ ա, սոված կլեք հաստատ, եկեք հաց տամ, համով տանում, բաներ ունեմ սարկած, շաբաթ ա, դե գիտեք շաբաթ մենք բան ենք անում, ասում է, սարկ սենց բան եղան, ասում է, 3 հոգի են եղել կամ 4 չեմ հիշում, իրանք տենց ասում է մի պահ բան եղան, բահա դիր, վերջ ասում է, ասի նստեք, նստեք, հեսա ձեր համար սեղան բացեմ, ու ասում է սենց բան արեցի, հանեցի սառնարանում ինչ ունեմ դրեցի, ասում է տենց բան, սարկ բա չէ տաքացրա նոր, սկսել են ոնց որ բան անել, արդեն մի քիչ կոնտակտի գնալ, Ներս հասլա կոլա ունեմ, կուզեք, բա հա, հանելան կոլա, սրանք մունաթն եկե, թե մենք կոլա 0 չենք խմում, այս նորմալ կոլա դուր։ Այս գինը թե բայց շաքար ունեմ, կներեք, մենակ 0 ունեմ, սովորական կոլա չունեմ։ Այս կնոջը գրեթե 20 ժամ Պաղեստինցի զինյալները պահել են գերության մեջ։ Հյուրասիրությունից հետո Իսրայելի հատուկ ռազմական ջոկատը ներխուժել է կնոջ բնակարան եւ վնասազերծել զինյալներին։